Ուրեմն սա, երեկ Նիկոլ Փաշինյանն ասում, եթե մենք չընտրվենք լրագրողները հաշմանդամ ու գործազուրկ կդառնան, այսօր դուք եք հարձակվում։ Հիմնված է իրական փաստերի վրա Նիկոլ Փաշինյանի ասած։ Հետ նայեք, Պարոն Ալեքսանյան, եկեք մեր կառավարության ծրագրի միջավայրում։ Խնդրեմ, հարցը։ Եվ ես ուզում եմ ասել, որ այս լրագրողների, նաև այս դահլիճում գտնվողների մեծ մասի ուղղակի ջանքերով դուք այսօր իշխանության եք։ Ուղղակի ջանքերով։ Էլ չասեմ նվաստացուցիչ ձևակերպումներ, թե քանի մարդ, քանի խմբագրության դեմ էր հերթ կանգնում, որ հարցազրույց տար։ Եվ այսօր լրագրողներին դուք կարող եք չկանգնել, բայց էլի դուք մի արձագանքեք, ես իմ քաղաքական արձագանքն եմ տալիս, որովհետև չի կարող լրագրողներին թիրախավորել այս աստիճան ատելություն գեներացնել չորրորդ իշխանության նկատմամբ։ Հիմա հարցը նախարարի։ Եկեք դուք պարոն Քոչյան, ինձ մի խմբագրեք, ես քաղաքական գործիչ եմ, ես ընտրություն կավարտեմ այս մասով, այո։ Ես նիստի օրակարգի Մեր օրակարգի ընթացքում լինում է Փոխվեց, կրքերը հանդարտվեցին, հիմա դուք Հիմա ես կրքեր չեմ թեժացնում, ես ընդամենը ասում եմ, որ անհրաժեշտություն կա հետևել ձեր ընդունած նորմերին, ձեր վարքականոնի նորմերին և չվիրավորել ընդդիմադիրի խոսքը, չվիրավորել լրագրողներին ու լրատվական դաշտը։ Այսօր ինչ մեր երկիրը կա և գործում է և բոլոր հնարավոր, այսպես ասեմ, թաքուն բաները ի հայտ են գալիս, լրագրողների շնորհիվ է, ընդ որում 24 ժամյա աշխատանքի մի թիրախավորեք այս մարդուն։ Իմ ասածը էս է։